Ես այդպես էլ մտածում էի։ Շատ հաճելի է դամակ։ Ձեր լեռնային հոգու մասին ի՞նչ կասեք։ Այո, այո, լսեք։ Այս լեռների հոգու մասին ավանդույթը։ Ամեն ինչ սկսվեց մի գեղեցիկ օր։ Փոքր պանդաները հանդիպեցին թշնամուն։ Եկավ նա և մեկ վայրկյանում ոչնչացրեց այն ամենը, ինչին մենք ամենամեծ նշանակությունն էինք տալիս։ Ահա նա, սարսափելի ուրվականը։ Ո՞վ կհասկանա, ով է նա։ Ահա նա, վտանգավոր ուրվականը։ Խլել է ամեն ինչ, նույնիսկ մեր հանգստությունը։ Երբեք չենք կարող վերադառնալ տուն։ Ուրվականը մեզ անվերջ հետևելու է։ Մենք պետք է թաքնվենք, տանջվենք և վազենք, առանց տան բոլորով կուչ գանք և վախենանք։ Ահա նա, սարսափելի ուրվականը։ Ո՞վ կհասկանա, ով է նա։ Ահա նա, վտանգավոր ուրվականը։ Խլել է ամեն ինչ, նույնիսկ մեր հանգստությունը։ Ինչքան կարելի է մեզ վախեցնել։ Նա կողքիս է, ինչպե՞ս իմանամ։ Ստվերը անտեսանելի կարող է դառնալ, ես ուզում եմ փախչել։ Այս դժվար պահին մի հերոսի ենք սպասում, ով կազատի և կմխիթարի մեզ։ Ուրվականը հավերժ կգնա մեր երկրից։ Սոն Սեն Կուն, դու ընտրյալ ես։ Ահա նա, սարսափելի ուրվականը, ով կհասկանա, ով է նա։ Ահա նա, վտանգավոր ուրվականը, խլել է ամեն ինչ, նույնիսկ մեր հանգստությունը։ Ահա նա, սարսափելի ուրվականը, ով կհասկանա, ով է նա։ Ահա նա, վտանգավոր ուրվականը, խլել է ամեն ինչ, նույնիսկ մեր հանգստությունը։ Միայն մի բան է պարզ, ամենուր վտանգավոր է, դա նա է, սարսափելի ուրվականը։ Միայն մի հերոս կարող է հաղթել լեռան հոգուն և վերադարձնել մեզ մեր ազատությունը։